Եթերում պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ հեռուստացրագրի կիրակնորյա թողարկումն է, բարև ձեզ։ Ազգային բանակում մշտապես կարևորվել են տարաբնույթ զորավարժությունները, վարժանքներն ու մրցույթները։ Բանակային միջոցառումներ, որոնք ինչ խոսք նպաստում են տարբեր ստորաբաժանումների փոխհամագործակցության զարգացմանը, մասնագիտական հմտությունների կատարելագործմանը։ Ասվածի վարապացույցներ օգոստոսի 30-ին կայացած հրշեջ կիրառական մարզաձևի մրցույթը։ Օգոստոսի 30-ին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Երևան քաղաքի թիվ 6 հրշեջ փրկարարական ջոկատի տարածքում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության և Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության կողմից կազմակերպված հրշեջ կիրառական մարզաձևի մրցույթ։ Մրցույթին մասնակցում էին Երևանից, Գյումրիից, Վանաձորից, Սպիտակից, Ամբովյանից, Արցախից և այլ շրջաններից ժամանած հակահրդեհային խմբեր։ Մրցույթի հիմնական առաջադրանքներից էին մարտական բացազատում ջուր քաշելով և մղելով թիրախ, գրոհող և երածնկալի սանդուղքով վարժական աշտարակի երրորդ հարկի գրոհում։ Մասնակիցները առաջադրանքները պետք է կատարեին ճշգրիտ և արագ։ Մրցույթի օրենքներից ելնելով ստեղծվել էր մրցավարական կազմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի թիկունքի վարչության հակահրդեհային տեսչության պետ գնդապետ Հրայր Քոչարյանի գլխավորությամբ։ Հետաքրքիր և դիտարժան պայքարից հետո մրցավարական կազմը լավագույն հրշեջ փրկարարական խումբ ճանաչեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Աբովյանի հրշեջ փրկարարական ջոկատը և նրանց հանձնվեց խորհրդանշական փոխանցիկ գավաթը։ Համապատասխանաբար երկրորդ և երրորդ տեղերը գրավեցին Պաշտպանության նախարարության Սպիտակի, Երևանի և Պրոշյանի շրջանի հրշեջ փրկարարական ջոկատները։ Այս մրցույթը ևս մեկ անգամ ապացուցեց այն իրողությունը, որ մեր հրշեջները պատրաստ են արագ արձագանքել և համապատասխան միջոցառումներ ձեռնարկել հանկարծահաս յուրաքանչյուր աղետի դեպքում։ Մրցույթի ավարտին շնորհավորական խոսքով հանդես եկավ զինված ուժերի թիկունքի վարչության հակահարդեային տեսչության պետ գնդապետ Հրայր Քոչարյանը։ Հայաստանի Հանրապետության բանակի ստեղծման օրվանից հակահարդեային ծառայությունը եղել է և այս 20 տարվա ընթացքում առաջի անգամ կազմակերպվեց և անցկացրեց հրշեջ խմբերի հրշեջ կիրառական մարզաձևի մրցումներ։ Մրցումները անցան բավականին հետաքրքիր, լավ, արդյունքներից շատ գոհ եմ։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ ձեզ ներկայացվող տեսանյութը պատմում է հետևակի մարտական մեքենաների և տանկերի անձնակազմերի առօրյայի մասին։ Բաղրամյան զորավարժանի հատվածներից մեկում տեղակայվել է Հանրապետության զինված ուժերի մոտորաձգային ստորաբաժանումների ծանր զրահատեխնիկայի հավաքակայանը։ Այստեղ ճամբարային հավաքների պետի սպառազինության գծով տեղակալ փոխգնդապետ Հարություն Մանուչյանի գլխավորությամբ մեծ ծավալի աշխատանքներ են կատարվել առաջիկա զորավարժություններում ազգային բանակի հզոր ներուժը հավուր պատշաճի ներկայացնելու համար։ Հետևակի մարտական մեքենաների և տանկերի անձնակազմերը կանոնավոր կերպով մարզումներ են անցկացնում, ամբողջական ծավալով հյուրացնելով մեքենավորում առարկայի բոլոր տարրերը։ Շոգ եղանակը բնականաբար բարենպաստ պայմաններ չի ստեղծում գործնական դասընթացների համար, սակայն դրանց արդյունավետությունը ոչինչ խանգարել չի կարող, քանի որ տղաները իրենց հրամանատարների գլխավորությամբ հստակ պատկերացում ունեն կայանալիք զորավարժությունների կարևորության և պատասխանատվության մասին։ Երիտասարդ մոտորաձիկների համար փոխգործակցություն 2012 զորավարժությունները անշուշտ ժամկետային զինվորական ծառայության ամենանշանակալի իրադարձությունն է։ Կյանքումս ինձ առաջ անգամ հնարավորություն է ընձեռվել մասնակցել նման մեծ մասշտաբի զորավարժության։ Շուրջ մեկ ամիս է մենք գտնվում ենք դաշտային պայմաններում և ինձ հնարավորություն է ընձեռվել բարձր արդյունքների հասնել։ Ես որպես ավագ մեխանիկ վարորդ իմ առջև դրված խնդիրները կատարելու եմ գերազանց և ցույց տանք, որ մենք միշտ ուժեղ ենք։ Առաջիկա զորավարժությունները լուրջ քննություն են մեր զինված ուժերի այն ստորաբաժանումների համար, որոնք պետք է ներկայացնեն հաղթանակած բանակի մարտունակության աստիճանը, իսկ այդ աստիճանին մեր զին ծառայողները հասնում են ամենօրյա քրտնաջան աշխատանքի շնորհիվ, և նրանք պատրաստ են ապացուցելու, որ ունակ են կատարել ամենաբարդ մարտական խնդիրները։ Բոլոր հայտնաբերված թերությունները վերացվել են տեղում և կատարվում են բոլոր աշխատանքները, որպեսզի կոնկրետ զորավարության ժամանակ տանկիստները և ընդհանուր հայկական զինված ուժերը ցուցաբերեն բարձր արդյունքներ և բոլորին ապացուցեն, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կայացած են, կարող են կատարել իրենց առջև դրված խնդիրները, անկախ եղանակային պայմաններից, անկախ այն բոլոր դժվարություններից, որոնք դրված են մեր առջև։ Մինչ զորավարժությունների մեկնարկը շատ քիչ ժամանակ է մնացել, մեր տանկիստները ամեն օր ակտիվորեն պատրաստվում են զորավարժությունների ավարտական փուլին։ Նպատակը մեկն է՝ երազանց գնահատականների արժանանալ տարվա գլխավոր բանակային միջոցառման ժամանակ և բարձր պահել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատիվը։
Канонавор банаки горцунеюцюн анхнарин е аранц анаснабужакан хамачаракаин анвтангутсян царайцян аменория горцунеюцян. Азгаин банак неркервох санандаматерки санитара хигиеник иравичака верахаскох царайцян верчинис хантирнери е горцаруйтнери масина мер хаджортесанюта. Азгаин банаки казмавурман арачинис корваниц зинцарайовнери хамачаракаин иравичаки верахаскман инфекцион ев инвазион барнакомнери бацарман угутсям тарбогашхатанкнери казмакерпума егэл ев мануме азгаин банаки ушарутсян кентронум. 1992 թվականին ձևավորված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի թիկունքի վարչության անասնաբուժական ծառայությունը այսօր արդեն կայացած համակարգ է, որն իրականացնում է ազգային բանակի զորամասերի եւ պարենային պահեսների սանիտարահական համաճարակային անվտանգությունն ապահովող միջոցառումների կազմակերպումն ու նրանց կատարման վերահսկողությունը։ Ծառայության կողմից իրականացվող գործառույթներից են մասնավորապես զորամասերի, մատակարար ձեռնարկությունների անասնաբուժահիգիենիկ և հակահամաճարակային իրավիճակի ուսումնասիրությունն ու գնահատումը, զինված ուժերին մատակարարվող ամբողջ սննդամթերքի լաբորատոր փորձակնությունն ու դրա որակի և պիտանելիության որոշումը։ Այսօրինակ ամենօրի աշխատանքի նպատակն է բացառել սուր վարակիչ հիվանդությունների ներթափանցումը զինված ուժեր։ Հարկ է նշել, սակայն, որ ծառայության գործառույթները չեն սահմանափակվում զուտ լաբորատոր հետազոտություններով։ Սանիտարական կանոնների և հիգիենիկ չափորոշիչների պահպանման հսկողության նպատակով ծառայության աշխատակիցները պլանային և անակնկալ ստուգայցներ են կատարում Պաշտպանության նախարարության ենթակա պարենային պահեսներում և զորամասային ճաշարաններում։ Դրանց ընթացքում ծառայության ներկայացուցիչները ստուգում են սննդի պահպանմանն ու իրացմանն առնչվող անհրաժեշտ փաստաթղթերի առկայությունն ու լրացման կարգը, սննդի պահպանման և պատրաստման կազմակերպումն ու զորամասային ճաշարանների սանիտարահիգիենիկ իրավիճակը։ Վերցված նմուշները փորձակնություն են անցնում ծառայության առանձին զորամասերի կարգավիճակով գործող ջոկատների լաբորատորիաներում։ Այստեղ ստուգվում է թե պարենամթերքում վնասակար մանրաների առկայությունը, թե դրա համապատասխանությունը պահանջվող սանիտարահիգիենիկ չափորոշիչներին։ Նշենք նաև, որ ծառայության ջոկատները համալրված են շարժական անասնաբուժական լաբորատորիաներով, ինչը թույլ է տալիս սննդամթերքի անհրաժեշտ ստուգումներն իրականացնել անգամ զորքերի բացահայտման շրջանում և զորավարժարաններում։ Զինված ուժերի զորամասերից ու պահեսներից բացի ծառայության աշխատակիցները ստուգումներ են իրականացնում նաև ազգային բանակի համար սննդամթերքի մատակարար ձեռնարկությունների արտադրամասերում, որտեղ հետևում են դրանց համապատասխանությանը սանիտարահիգիենիկ չափորոշիչներին։ Ծառայության ողջ անձնակազմը լրջորեն գիտակցում է ամենօրյա աշխատանքի կարևորությունը և մոտենում է դրան ամենայն լրջությամբ, քանի որ դրանից է կախված հայ մարդիկի առողջությունը։ Ասեմ ավելին, վերջին տարիներս ծառայության լաբորատորիաները համալրվել են նորագույն լաբորատոր սարքավորումներով, որի արդյունքում ավելի արդյունավետ է դարձել սննդամթերքի լաբորատոր փորձակնությունը և առավել կրճատվել են փորձակնության ժամկետները։ Իդեպ շուտով լրանում է անասնաբուժական ծառայության կազմավորման 20-րդ տարեդարձը։ Օգտվելով արդից, ցանկանում եք շնորհավորել այս կարևոր և պատասխանատու աշխատանքը իրականացնող ծառայության մասնագետներին, ցանկանալ նրանց ամենայն բարիք անձնական և մասնագիտական ոլորտում։ Այս պահին ձեզ ներկայացող տեսանյութը պատմում է Հայաստանի Հանրապետության պետական սահմանում մարտական հերթապահության առանձնահատկությունների, դիրքապահ զինծառայողների կենցաղի, հակառակորդի հետ անմիջական շփման գծում իրականացվող հերթապահության բարդությունների մասին։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հիմնական և կարևորագույն խնդիրներից մեկը հանդիսանում է մարտական հերթապահության կազմակերպումը և իրականացումը, որը նախ և առաջ ուղված է Հայաստանի Հանրապետության պետական սահմանի անձեռնմխելիության և սահմանամերձ բնակչության անվտանգության ապահովմանը։ Մարտական հերթապահության կազմակերպումն ու իրականացումը ամենօրյա ուշադրություն է պահանջում ղեկավար կառույցների և զինված ուժերի ողջ անձնակազմի կողմից և հանդիսանում է զորքերի մարտունակությունն ու մշտական մարտական պատրաստությունն ապահովող գլխավոր չափանիշներից մեկը։ Մարտական հերթապահության կատարումը զորքերին դաշտային պայմաններում մարտական ուսուցման անգնահատելի փորձ է տալիս։ Տալիս է մարտական ոգի, կոփվածություն և դիմացկունություն, զինծառայողները տոգորվում են անսահման հայրենասիրության և մեծ պատասխանատվության զգացումով, հպարտորեն կրում են հայրենիքի պաշտպանի կոչումը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում մարտական հերթապահությունը կազմակերպվում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի և զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հրամաններով ու կարգադրություններով։ Մարտական հերթապահությունը, բացի համազորային, մոտոհրաձգային, հրաձգային զորամասերից ու ստորաբաժանումներից, ներգրավում են նաև բոլոր զորատեսակները, ծառայությունները, հատուկ ուժերն ու միջոցները։
Տեսաֆիլմում ներկայացված են կադրեր, սյուժեներ և տեղեկատվական նյութեր, որոնք լուսաբանում են մարտական հերթապահության նախապատրաստման և անցկացման ընթացքը, զինծառայողների առօրյայի կազմակերպումը և մարտական ծառայության առանձնահատկությունները։ Մշտապես անցկացվում են հերթապահ ուժերի մարտական պատրաստության բարձրացման ու ամրապնդման աշխատանքներ։ Լուրջ ուշադրություն է դարձվում ստորաբաժանումների պաշտպանության շրջանների ինժեներական և ամրաշինական կառույցների կատարելագործմանը, անձնակազմի բարոյահոգեբանական վիճակի, ինչպես նաև կենցաղային, սանիտարահիգիենիկ, տեխնիկական, թիկունքային, բժշկական և սոցիալական ապահովման հարցերին։ Վերջին տարիներին որպես խնդիր մեծ ուշադրություն է հատկացվում զինծառայողների անվտանգ ծառայության ապահովման ու կազմակերպման հարցերին։ Ինժեներական տեսանկյունից դիտակետերը համալրվում են դիտման տեխնիկական միջոցներով շրջանային տեսադաշտ ապահովելու համար։ Զինված ուժերի ստորաբաժանումների համար մարտական հերթապահության կատարումը հանդիսանում է չափազանց աշխատատար, բարդ, պատասխանատու և հետևողական գործընթաց, որն անձնակազմից պահանջում է բարձր մասնագիտական և հոգեբանական պատրաստվածություն, ջանքերի լարվածություն։ Հայաստանի Հանրապետությունը աչքի է ընկնում իր կտրուկ ցամաքային և բարդ կլիմայով։ Օդի ջերմաստիճանի տատանումը ամռանը և ձմռանը կազմում է միջինը 40-ից 50 աստիճան, իսկ տեղանքի ռելիեֆը խիստ կտրտված է։ Հենց այս պատճառով էլ մարտական դիրքերի մոտ 7% տեղակայված է ավելի քան 3000 մետր բարձրության վրա, իսկ շուրջ 16% ծովի մակերևույթից բարձր է 2000-ից 3000 մետր։ Ամենաբարձր մարտական դիրքը գտնվում է ծովի մակերևույթից 3641 մետր բարձրության վրա, և այստեղ իհարկե շատ մեծ դեր է խաղում մարտկային գործոնը։ Հրամանատարության կողմից հատուկ ուշադրություն է դարձվում մարտական դիրքերում սննդի կազմակերպմանը, տեսականու մշտական նորացմանը և բարելավմանը, զինծառայողների կենցաղի և ժամանցի կազմակերպմանը, վերահսկվում է հակահամաճարակային և սանիտարահիգիենիկ իրավիճակը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի միավորումներում և զորամասերում լուրջ ուշադրություն է դարձվում անձնակազմի նախապատրաստմանը մարտական հերթապահություն կրելուն, յուրաքանչյուր հերթապոխից առաջ 3 փուլով նախապատրաստական միջոցառումներ են իրականացվում։ Մարտական հերթապահություն ստանձնելը զինվորական արարողություն է և անցնում է հանդիսավոր մթնոլորտում։ Մարտական հերթապահության են ներգրավում այն զինծառայողները, որոնք հաջողությամբ յուրացրել են մարտական հերթապահության տեսական հիմունքները, իսկ այնուհետև ստուգարք են հանձնել գործնական պարապմունքների տեսքով։ Այս կապակցությամբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բոլոր զորամասերում մարտական հերթապահությունը անձնակազմի նախապատրաստման համար հատուկ տարածքներ են սարքավորված, ստեղծված է համապատասխան ուսումնանյութական բազա։ Զորամասերի և ստորաբաժանումների ծառայությանը նախապատրաստելու ընթացքում պարտադիր կերպով հաշվի են առնվում մարտական հերթապահության կրման տեղանքի առանձնահատկությունները։ Վերջին տարիներին իրավիճակը սահմանին ավելի է սրվում։ Կտրուկ աճում է հրադադարի ռեժիմի խախտումների թիվը Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների կողմից, ինչը ստիպում է մեզ պատասխան միջոցներ ձեռնարկել։ 2007 թվականի համեմատ մեր դիրքերի գնդակոծումն ավելացել է ավելի քան 5 անգամ։ Ընդ որում զգալիորեն աճել է խոշոր տրամաչափի հրաձգային զենքի կիրառմամբ կրակոցների թիվը։ Մարտական հերթապահություն կատարող զինծառայողները աչալրջորեն կրում են իրենց մարտական ծառայությունը, հաջողությամբ կատարում դրված առաջադրանքները, կանխում սահմանի խախտման փորձերը, հատկապես հակառակորդի խափանարար հետախուզական խմբերի կողմից։ 2008 թվականից սկսած զորքերի շփման գոտում հակառակորդը մեր մարտական դիրքերը ներթափանցելու մի քանի անհաջող փորձ է նախաձեռնել, ինչի արդյունքում արժանի հակահարված է ստացել, հետ շպրտվել և կորուստներ ունեցել։ Քանի դեռ տարածաշրջանում վերջնականապես չի լուծված խաղաղության հարցը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համար մարտական հերթապահության կազմակերպումն ու իրականացումը հետագայում ևս կմնա կարևորագույն գործառույթներից մեկը և կգտնվի զինված ուժերի ղեկավար կազմի ուշադրության կենտրոնում։ Տավուշի մարզի սահմանամերձ Այգեձոր գյուղում պատերազմի արհավիրքը դեռ չի մոռացվել։ Գյուղի ինքնապաշտպանական մարտերի ու հետպատերազմյան առօրյայի մասին է պատմում մեր հաջորդ տեսանյութը։ Սահմանամերձ Այգեձորում գիշեր է։ Միայն լուսատտիկի աշխույժ ճռճռոցն է խաթարում գյուղական խաղաղ փողոցների հանդորը։ Իսկ կեսօրին գյուղի փողոցներում երգ ու պարով վազվզում խաղում են մանուկները։
Անկախության ու հետպատերազմյան տարիների լավագույն նվաճումը թերևս նրանց այսօրվա ժպիտն է։ Երբ դեռ նորածին էին կամ դեռ չծնված, նրանց պապերն ու հայրերը այս յուղի սարերում խրամատ էին փորում։ Հողագործական պիտույքը զենք էր դարձել։ Ինքնաշեն հրացաններով մարտական հերթապահություն էին իրականացնում։ Պատերազմ, ավեր, լաց ու ցավ, խուճապահար ամբող։ Տարիներ են անցել, բայց պատերազմի դառը հիշողությունը դեռ ապրում է այս մարդկանց ուշերում։ 88-ի վերջերն էր։ Հանկարծ մեզ հետ կողքի ապրած հարևանները որոշեցին մեզ մեր հող ու ջրից կտրել։ Ադրբեջանի պանթուրքիստական ծրագրի արդյունքում մեկը մյուսի հետևից հրաթափվում էին հայկական բնակավայրերը։ Լցվեց համբերության բաժակը։ Մեզ պարտադրված պատերազմը կանխել էր պետք։ 88 թվին շարժման առաջորդներից մասնակցել եմ ես Ղարաբաղյան շարժմանը, կռվել եմ կորիդորում, այնուհետև տեղափոխվել եմ 1990 թվին, ընդունվել եմ հատուկ գունդ, եղել եմ ՀԱԲ-ի դաժե հայկական առաջին բանակը, որը ստեղծել է ՀԱԲ-ի կազմում, մեր սահմանների պաշտպանության գործում մասնակցել եմ, Տանձուտի գրավումը մասնակցել, Չնայի պաշտպանական գործերին, Պարավաքարի մարտերին եմ մասնակցել, շատ մարտերին եմ մասնակցել, մի անգամ վիրավորվել եմ Խուբանում, ոտքից թեթև, ծառայել եմ 18 տարի հայկական բանակում, հետո անցել եմ Թոշակի։ Դեռ հայրենական մեծ պատերազմի տարիներին հայկական դիվիզիաների շարքերում այգեձորցիներն աչքի են ընկել իրենց խիզախությամբ։ Նախնիների անցած հերոսական ուղին ոգեշնչեց այգեձորցուն նաև Արցախյան ազատամարտի տարիներին։ Ոչ միայն իրենց գյուղն էին պահում ու պաշտպանում այգեձորցիները, այլև ջոկատներ էին կազմում ու օգնության հասնում արյունաքամ Արցախին։ Ժամանակ ընդհանրապես ջոկատներ էին, չկային հաստատուն պաշտպանություն։ Երկուս ժամանակ տեղացին, երբ որ զենք էր վերցնում, իմանալով, լավ գիտակցելով, որ իրա տունն է պահում, իրա հողը, իր հետևում, իրա ընտանիքն է, ազնազոհաբար կռվում էին, օրը եղել 4 զոհենք տվել, օրը եղել 3 զոհենք տվել, 2 զոհենք տվել, մարդիկ կռվում էին ոչ թե հենց այնպես կռվելու համար, այլ մարդիկ կռվում էին իրանց հողն ու իրանց տունը պահելու համար, ազնազոհաբար կռվում էին, մեր մեկի դեմ 10 հատ ադրբեջանցի էր դուրս գալիս կռվի ժամանակ, ոչ մեկ չի ուզի պատերազմ լինի, մանավանդ սահմանամերձ գյուղերում ինձ մարդ չկա, որ իր հարազատն կորցրած չլինի, իր բարեկամին, իր ընկերոջը, կողքից նայելով շատ դժվար է, օրինակ ես կռվի դաշտում իմ ամենամոտ ընկերին ձեռքերի վրա մահացել եմ, դա դիմարդ ապրի, պետ պահը, որ հասկանա պատերազմը ինչ է։ Պայմանական հրադադար է, կրակոցները լռել են այս սարերում, բայց մեր պատերազմը ավարտված չէ, հայրերի ու պապերի նվաճած խաղաղությունը պահել է պետք։ Այս գիտակցումով են գյուղի երիտասարդները ներգրավում հայոց բանակի շարքերում, մարտական հերթափոխի կանգնում հայոց երկրի սահմանին։ 19 տարի առաջ, ամռան այս օրերին, Հայկ Հաջերի շնորհիվ Հարավում Արցախն ազատվում է թշնամու խեղդող օղակի կապանքներից։ Այդ արյունալի մարտերի արդյունքում ազատագրվեցին Զանգելանի շրջանը, Ջաբրայելի, Կուբատլուի շրջանների մինչ այդ չազատագրված տարածքները։ Ներկայացնում է Նաիրա Համբարձումյանը։ Ռուս գրող Վալենտին Օսկոցկին, անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքը օղակած թշնամու ռազմավարական նշանակությամբ հենակետերին, 1993 թվականի ամռանը գրել է։ Նրա սահմանների վրա կիպ կախված մարտական սահմանագիծը հենադաշտ է ծառայում նորանոր հարձակումների համար, որոնց հաջողության դեպքում ադրբեջանական տանկերը 2 ժամվա մեջ կարող են մտնել Ստեփանակերտ։ Նույն բանն է Քելբաջարը կամ Ֆիզուլին։ Չգրավել դրանք նշանակում է սեփական ձեռքով կամովին ձգել վզին հագցված պարանի օղակը։ Ինչքան էլ բարձր ենք անել մեր հեշտա, մեկ ոչ թե յուղերը պիտան, բայց մենք Ֆիզուլին 100% դուրս ենք։ Աղդամի պարտությունից հետո օգոստոսի սկզբին հակառակորդը ռազմական տեխնիկա եւ կենթանի ուժ կուտակելով Ֆիզուլիի եւ Ջաբրայելի շրջաններում հարվածի տակ առավ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հարավ եւ հարավ-արևելյան տարածքները։ Հատկապես կատաղի հարձակումների են ենթարկվում Ֆիզուլիի հարևան հայկական բնակավայրերն ու ռազմավարական նշանակության բարձունքները։
Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի հրամանատարությունը ռազմաճակատի հարավում իրադրությունը շտկելու նպատակով ստիպված էր այդտեղ տեղափոխել բանակի հարվածային զորամասերից մի քանիսը։ Օգոստոսի 15-ին ետ մղելով թշնամու հարձակումը, Հադրութի շրջանի հարավում մեր ուժերն անցան հակահարձակման։ Շուտով մարտեր ծավալվեցին Ֆիզուլի, Ջաբրայիլ, Կուբաթլու գծի ողջ երկայնքով։ Ապա ռազմական գործողությունները տեղափոխվեցին հակառակորդի տարածք։ Օգոստոսի 22-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի ստորաբաժանումների ճնշման ներքո ադրբեջանական ուժերը ստիպված էին թողնել Ֆիզուլի քաղաքը և համանուն շրջանը։ Հայկական ստորաբաժանումներն իրենց հաջողությունը զարգացրին նաև Ջաբրայելի ուղությամբ։ Օգոստոսի 23-ին նրանք գրավեցին շրջկենտրոնը, իսկ երկու օր անց արդեն նրանց վերահսկողության տակ էր ամբողջ շրջանը։ Հարավում Արցախն ազատվում էր թշնամու խեղտող օղակի կապանքներից։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հարավում սրընթաց զարգացնելով հակահարձակումը 1993 թվականի օգոստոսի 31-ին գրավեցին Կուբաթլու շրջկենտրոնն ու համանուն շրջանի հյուսիսային տարածքները։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության միջնորդությամբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Ադրբեջանի պատվիրակությունների միջև 1993 թվականի օգոստոսի 31-ին ստորագրվեց հրադադարի համաձայնագիր, և մինչև հոկտեմբերի 10-ը ռազմաճակատի ամբողջ երկայնքով հաստատվեց հարաբերական անդոր։ Հենց հոկտեմբերի 10-ին թշնամին խախտեց հրադադարը, սակայն կրկին բախվեց հայ զինվորի անկոտրում բազկին։ Հոկտեմբերի 24-ին Պաշտպանության բանակի ստորաբաժանումներն անցնելով հակահարձակման ազատագրեցին Զանգելանի շրջանը, Ջաբրայելի ու Կուբաթլուի շրջանների մինչ այդ չազատված տարածքները։ Այսօր Ադրբեջանը համառորեն խոսում է հայերի կողմից այսպես կոչված օկուպացված տարածքների մասին, մոռանալով պատմական այն անհերքելի փաստը, որ դեռ ցարական Ռուսաստանի կազմում այդ տարածքները մտել են Զանգեզուրի գավառի մեջ և դարեր շարունակ եղել են պատմական Սյունիքի ու Արցախի անբաժանելի մասը։ Այո, 1992 թվականին Արցախում թեժ մարտեր էին ընթանում այսօրվա խաղաղության համար։ Հայքաջերն ազատագրում էին մեր պատմական հայրենիքի հափշտակված տարածքները։ Ազատագրական պայքարի քաջամարտիկներից էր նաև Աշոտ Ղուլյանը, Բեկորը։ 1992 թվականի օգոստոսի 24-ին Մարտակերտի շրջանի Դրմբոն գյուղի ազատագրման համար մղված մարտը, սակայն վերջինը եղավ նրա համար։ Աշոտ Ղուլյանի անցած մարտական ուղու մասին է պատմում մեր հաջորդ տեսանյութը։ Եթե զինվորից սկսած մինչև նախարարը բոլորանվեր իրենց գործն անեն, ապա մեր բոլոր ձեռնարկումները կպսակվեն հաղթանակով, ասում էր Արցախի լեգենդար հերոս առաջին վաշտի հրամանատար Բեկորը, որի համար հայրենասիրությունը ոչ այլ ինչ էր, եթե ոչ քեզ վրա դրված պարտականությունների բարեխղճորեն կատարում։ Ռազմիկ Բեկորը, ռազմիկին զավոս լուսում։ Շամո Բեկորը, 832-5 Դե ատե այդ վուսատին նիրա, տխեք։ Այս համոզմունքով է պատերազմի տարիներին առաջնորդվել Բեկոր անունը ստացած Աշոտ Ղուլյանը։ Ճակատագիրը նրա առջև բազում պարտականություններ էր դրել, որոնք նա բարեխղճորեն կատարեց իր կարճատև կյանքի 33 տարիների ընթացքում։ Արցախյան շարժումը նրա ընտանիքի համար սկսվեց դեռևս 1987 թվականին, գաղտնի ստորագրահավաքը սկսվելուն պես, որի ակտիվ մասնակիցներից էր նաև Աշոտ Ղուլյանը։ Մի առիթով մարտական ընկերներին Բեկորն ասել է. Եթե Ղարաբաղը կործանվի, ապա միայն քաղաքական խաղերի պատճառով է կործանվելու։ Քաղաքականությունն ամենասարսափելի գիշատիչն է։ Սկսվեցին ցույցերը, սակայն Աշոտը դեռ սկզբից գիտեր, ցույցերով հարցը չի լուծվի։ Այդ օրվանից նա սկսեց մտածել զենք ձեռք բերելու մասին։ Բարձրագույն կրթություն չունեցող երիտասարդ տարիներին դերձակ շինարար, ավտովարորդ, փականագործ աշխատած Աշոտն ընկերների աջակցությամբ սկսում է ինքնաշեն նռնակներ ու հրացաններ պատրաստել։ Նրա ստեղծած առաջին զենքը 16 գծանի կարճափող հրացաններ։ Մարտական անունը Աշոտը դեռ վաղուց էր ստացել, երբ 5 հոգով Շահումյանից Ստեփանակերտ զենք էին տեղափոխում։ 5-ից 4-ի անունը Աշոտ էր, և որպեսի խոսելիս միմյանց տարբեր են,
որոշում են բոլորին մականուն տալ։ Աշոտին, ով արդեն հասցրել էր ինքնաշեն զենքերը փորձարկելիս մի քանի բեկոր վաստակել, անվանեցին բեկոր։ Ո՞նց է դեր տղայը։ Բեկոր։ Դավասի չափով։ ին Շուշիի ռազմական գործողության ժամանակ Վաշտը բեկորի գլխավորությամբ առաջինն է մտնում քաղաք։ Ասում են, որ մայիսի 8-ի առավոտյան 6:30-ին Աշոտը կապվում է կենտրոնական շտաբ Արկադի Տեր Թադևոսյանի հետ եւ հաղորդում, որպեսզի հայտնեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհրդի նախագահի պաշտոնակատարին, որ ինքը նստած է Շուշիի բերդի պատին ու սպասում է տղաների բարձրանալուն։ Մինչև մի քանի րոպեն մտնում եմ քաղաք, ավելացրել էր Բեկորը։ Աշոտ Ղուլյանը մասնակցել է Ղարաբաղում մղված մարտերից շատերին. Ասկերան, Շահումյան, Մալիբեյլու, Խոջալու, Շուշի, Մարտակերտ, Մաղավուս, Սրխավենդ, Դրմբոն։ թվականի օգոստոսի 24-ին Մարտակերտի շրջանի Դրմբոն գյուղի ազատագրման համար մղված մարտը վերջինը եղավ Բեկորի համար։ Գնդակն այս անգամ մահացու էր։ 1985-ին են ամուսնացել Աշոտն ու Նելին։ Մեկ տարի անց ծնվեց նրանց առաջնեկը, Արթուրը։ Իսկ 1989-ին Հմայակը։ Ցավոք, երրորդ որդուն Աշոտը չհասցրեց տեսնել։ Նա ծնվեց 1993-ին, Աշոտի զոհվելուց հետո։ Մայրը նրան կոչեց հոր մարտական անունով՝ Բեկոր։ Փոքրիկ Բեկորը հերոս հորը ճանաչում է միայն մոր, հարազատների, բարեկամների և հոր մարտական ընկերների պատմածով։ Նա ի տարբերություն ավակ եղբայրների հնարավորություն չի ունեցել շփվել, գորգի վրա կռիվ տալ հոր հետ, ամեն մարտից առաջ հաջող ասել հորը։ Աշոտ Ղուլյանը հետմահու պարգևատրվել է մարտական խաչ առաջին աստիճանի ոսկե արծիվ շքանշաններով։ Օգոստոսի 28-ին լրացավ Անդրանիկ Հարությունյանի Բերդաձորի Անդրանիկի զոհվելու 20-րդ տարելիցը։ Մի մարդ, ում կյանքն ու գործունեությունն ամբողջությամբ նվիրվեց ազգային ազատագրական պայքարին և հայոց պետականության ստեղծմանը։ Դիտենք տեսանյութը։ Երևանում ծնված Անդրանիկ Հարությունյանն այն հայրենիներից էր, ով հայրենիքին սպառնացող վտանգի ժամանակ գրիչը փոխարինեց զենքով։ Լրագրող, գրողների միության անդամ Անդրանիկը շուտով դարձավ Արցախի ազգային խորհրդի անդամ, երբ 1989 թվականին առաջին կամավորական ջոկատներից մեկը կտրեց կորնիձորն ու անցավ Լաչին, Բերդաձորում Անդրանիկ Հարությունյանի ղեկավարությամբ ստեղծվեց Բերդաձորի ինքնապաշտպանական խորհուրդ, որտեղ էլ նրան կնքեցին Բերդաձորի Անդրանիկ մականունը։ Այսօր այս պահին, որ ամբողջ ազգի ֆիզիկական գոյության վտանգն է դրված, մեզ ուրիշ զենքից բացի ուրիշ, չգիտեմ, հարցի լուծման ճանապարհ ես չեմ գտնում։ 1990 թվականին Անդրանիկը ձերբակալվեց, տեղափոխվեց Շուշիի Բերդ, ապա Ստեփանակերտ։ Իսկ ազատազրկումից հետո Ադրբեջանի հերոստատեսությունը հայտարարեց Անդրանիկի գլխագինը։ Անդրանիկ Հարությունյանը զոհվեց 1992 թվականի օգոստոսի 28-ին, իսկ աճյունն ամփոփված է Եռաբլուր Պանթեոնում։ Հիրավի ազգանվեր կյանքով ապրեց Ձորաբերդի Անդրանիկը, ազատամարտիկը, քաղաքական գործիչը, լրագրողը, բանաստեղծն ու գրողը, ում գրվածքները տպագրվել են Հայաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Բեյրութում, Ֆրանսիայում։ Նրա մահվան օրը Լոս Անջելեսում ստեղծվեց Անդրանիկ Հարությունյանի հիմնադրամը, որը ծառայում է զոհված ազատամարտիկների ընտանիքներին և անօթևան երեխաներին օգնելու գործին։ Բերդաձորի Անդրանիկ, լեգենդ դարձած մի անուն, որ իր երկրային կարճ կյանքում վարվեց ու մոխրացավ որպես բանաստեղծ ու արձակագիր, որպես հայրենիքի չպարտված զինվոր և հրամանատար։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Բանակային կյանքի լրահոսին կարող եք ծանոթանալ նաև 3w.mil.am և 3w.hayzinvor.am կայքերում։ Մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։